Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այժմ ձայնը տրվում է հաշվիչ անձնախմբի նախագահ Արեգ Բաբայանին քվեարկության կարգը տեղի և ժամը ներկայացնելու համար, որից հետո մենք կգրանցվենք ելույթների համար։ Համեցեք։ Շնորհակալություն, ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ընտրության քվեարկությունը կանցկացվի մշտական վայրում, դահլիճին կից գտնվող նախասրահում, ժամը 15:15-ից մինչև 15:45 ընկած ժամանակահատվածում։ Հիշեցնեմ, որ խոսքը գնում է Հայկուհի Հարությունյանի թեկնածության մասին, քվեաթերթիկը ունի մշտական տեսքը, թեկնածուի անուն ազգանունը կողմեմ դեմեմ համապատասխան նշումների վանդակներով։ Կրկնում եմ, քվեարկությունը կանցկացվի 15:15-ից 15:45։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ նույնպես, Վարման Կարգով Հայկ Կոնջերյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, ցանկանում եմ տեղեկացնել, որ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը չի մասնակցի այս քվեարկությանը։ Շնորհակալություն, Հայկ Կոնջերյան։ Հարգելի գործընկերներ, այժմ մտքերի փոխանակության համար հերթագրում։